Սեպտեմբերի 4-ի լրահոսով Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում իրական լուրերը տաղավարում առաջիկա ռոպեներին աշխատի Յուրա Վահանյանը, բարև ձեզ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել նշելով իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները սեպտեմբերի 4-ին ժամը 9:50-ի սահմաններում կրակել են սահմանագոտու հարավ-արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հերքում է այս դուրն ու հայտնում, որ այն չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն ավելացնում է, որ իրականությանը չի համապատասխանում նաև ադրբեջանական քարոշչա մեքենայի այն տեղեկությունը, թե նույն ուղղությամբ հայկական զինված ուժերը կրակել են նաև ժամը 11:20-ի սահմաններում։ Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից էլ տեղեկացնում են, որ սեպտեմբերի 4-ին ժամը 10:10-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Սարուշենի ուղությամբ խախտել է հրադադարը կիրառելով հրաձգային զենք։ Ըստ հաղորդագրության, ադրբեջանական զինուժը նորից թիրախավորել է գյուղատնտեսական աշխատանքներ կատարող կոմբայնը։ Հրադադարի խախտման հետևանքով հայկական կողմում տուժածներ չկան, ասված է հաղորդագրության մեջ։ Արցախի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից տեղեկացնում են, որ սեպտեմբերի 3-ին տեղական ժամանակով ժամը 20:36-ին Հայաստանի ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից Ադրբեջանի Շամախի քաղաքից 40 կիլոմետր հարավ-արևմուտք օջախի 10 կիլոմետր խորությամբ 8.4 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 6-ից 7 բալ, երկրաշարժը զգացվել է նաև Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտ քաղաքում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնադրության համաձայն Ռուսաստանի Դաշնությունը պետք է միջամտեր, եթե Հայաստանը հարձակման ենթարկվեր մեկ այլ պետության կողմից, ինչը վերջին տարիներին տեղի է ունեցել բազմիցս։ Որպես շարունակություն էլ հավելեմ, որ Հայաստանի որոշ տարածքներ դեռևս օկուպացիայի տակ են Ադրբեջանի կողմից, թե ինչպես կարելի է բացատրել Ռուսաստանի Դաշնության լռությունն ու ռազմական դաշնակցին ոչ հատուկ չմիջամտելու և իր հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պարտավորությունները կատարելու պահվածքը փորձել է պարզել իմ գործընկեր Անդրանիկ Ավետիսյանը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, գործունակության ու պայմանագրունակության առումով ստեղծված իրավիճակն այսօր խոսում է առկա ճգնաժամի մասին, և դա հենց ՀԱՊԿ պրոբլեմն է։ Բացատրությունները տարբեր կարող են լինել, բայց իրականում դրանք կարևոր չեն։ Այն, որ Հայաստանի Հանրապետության հանրությունը խոր հիասթափություն է ապրել և ապրում ՀԱՊԿ գործելակերպից, կարծում ենք ակնհայտ է, նաև դա է պատճառը, որ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 2022 թվականին աշնանը Երևանում տեղի ունեցած գագաթնաժողովի ընթացքում չվավերացրեց և չմիացավ մի շարք փաստաթղթերի։ Հայաստանը մնում է ՀԱՊԿ ռազմական միության անդամ, որը միավորում է Ռուսաստանը և մի շարք այլ երկրներ, սակայն դրա շրջանակներում համագործակցությունը փաստացի կարծես սարացված է։ Հայաստանը հրաժարվել է իր տարածքում ՀԱՊԿ զորավարժությունների անցկացումից, իսկ անցյալ տարի Երևանում կայացած գագաթնաժողովում հրաժարվել է ստորագրել համատեղ փաստաթղթերը, հայտարարելով, որ դաշնակիցները Հայաստանին բավարար աջակցություն չեն տրամադրել։ Ավելին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ անվտանգության ոլորտում Հայաստանի կախվածությունը միայն մեկ երկրից, այն Ռուսաստանից ռազմավարական սխալ էր։ Փաշինյանը նաև կրկին կարծիք հայտնեց, որ Ռուսաստանը հավանաբար ինքն է հեռանում Հարավային Կովկասից։ Ըստ էության, Ռուսաստանը բավական երկար ժամանակ գտնվում է մեր տարածաշրջանում Հարավային Կովկասում, բայց մենք տեսել ենք իրավիճակներ, երբ մեկ օրով, մեկ ամսով կամ մեկ տարով Ռուսաստանը պարզապես փաստացի հեռացավ Հարավային Կովկասից և կան գործընթացներ, որոնք իհարկե բերում են այն մտքին, որ կարող է կրկնվել նույն սցենարը, որ մի օր մենք պարզապես կարթնանանք և կտեսնենք, որ Ռուսաստանն այստեղ չէ։ Ռուսական խաղապահ ուժերը չեն կատարում երակողմ հայտարարությամբ համագրված իրենց առաքելությունը։ Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության ապահովման պարտավորությունները և դա լուրջ մտահոգության առիթ է։ Այդ մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ում խոսքով Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների ներկայության գլխավոր նպատակներից մեկը քաղաքացիական բնակչության անվտանգությունն է։ Նա նաև ռազմավարական սխալ է անվանել անվտանգության ոլորտում Ռուսաստանից Հայաստանի լիակատար կախվածությունը։ Գիտեք, բացատրությունները ամենատարբեր կարող են լինել, բայց ես չեմ կարծում, գոնե մեր տեսակետից բացատրությունները կարևոր չեն։ Եվ այն, որ Հայաստանի հանրությունը խոր հիասթափություն է ապրել և ապրում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործելակերպի վերաբերյալ այդ առումով, կարծում եմ ակնհայտ է, և նաև սա է պատճառը, որ մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 2022 թվականի աշնանը Երևանում տեղի ունեցած գագաթնաժողովի ընթացքում Հայաստանը չվավերացրեց, չմիացավ մի շարք պայմանագրերի,
եւ մի շարք փաստաթղթերի եւ քանի որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում որոշումներ ընդունվում են կոնսենսուսով, այդ դեպքում որոշում չընդունվեց։ Փաշինյանի խոսքով այն բանից հետո, երբ Հայաստանը ճաշակել այդ սխալի դառը պտուղները, այժմ փորձեր են արվում դիվերսիֆիկացնել անվտանգության քաղաքականությունը, քանի որ երբ գալիս է պահը, որ ինչ-որ մեկը պետք է ապահովի մեր անվտանգությունը, պարզվում է, որ ինչ-որ մեկը կամ չի ուզում կամ չի կարող ապահովել մեր անվտանգությունը։ Եկեք այսպես ասեմ, ընդհանրապես ավելի անկախ։ Ավելի անկախ։ Իսկ ինչ է նշանակում լինել անկախ։ Անկախ նշանակում է, որ ավելի պակաս կախվածություն ունենալ, օրինակ անվտանգության ոլորտում ավելի պակաս կախվածություն ունենալ կամ անվտանգության ոլորտի քաղաքականությունները դիվերսիֆիկացնել։ Ես ձեզ մի շատ կոնկրետ օրինակ վերեմ, որը գուցե այդ կոնտեքստով չի խոսվում, բայց մենք բոլորս եւ նաեւ Հայաստանի քաղաքացիները ենթադրում եմ գիտեն դրա մասին, բոլորը գիտեն, բայց երբ որ դրա մասին խոսվում է, դա այլ արժեք է ստանում։ Տեսեք, Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը 99.99%-ով կապված է եղել Ռուսաստանի հետ, այդ թվում զենքի, ռազմամթերքի ձեռքբերման տրամաբանության մեջ։ Բայց տեսեք, այսօր, երբ որ Ռուսաստանը ինքը զենք զինամթերքի եւ ռազմամթերքի կարիք ունի, այս իրավիճակում հասկանալի է, որ եթե ուզենա էլ Հայաստանի անվտանգության կարիքները Ռուսաստանի Դաշնությունը չի կարող ապահովել։ Եվ սա նշանակում է, ինքնին նշանակում է, այսինքն այս օրինակը մեզ պետք է ցույց տա, որ անվտանգային ոլորտում կախվածություն կամ կապվածություն ունենալ միայն մի տեղից, դա ինքնին ռազմավարական սխալ է։ Եվ մենք post-factum այդ սխալի դառը պտուղները ճաշակելուց հետո է միայն, որ ինչ-որ շատ աղոտ փորձեր ենք անում դիվերսիֆիկացնելու մեր անվտանգային քաղաքականությունը, այդ թվում այն հայացքով նայել մեր տարածաշրջանը։ Հայաստանը Լեռնային Ղարաբաղին կապող Լաչինի միջանցքը պետք է լիներ Ռուսաստանի խաղապահների վերահսկողության տակ, բայց այն Ռուսաստանի խաղապահների վերահսկողության տակ չէ, թե ինչու երկու պատճառ կարող է լինել, կամ Ռուսաստանը չի կարողանում վերահսկել Լաչինի միջանցքը, կամ չի ուզում։ Երկու պատճառներն էլ խնդրահարույց են։ Փաշինյանն իրականում որևէ նոր բան չի հայտնել, ավելին, այն ամենը, ինչ նա ասել է, դա իսկապես այդպես է, եւ դա գիտի եւ հասկանում է յուրաքանչյուր ողջամիտ մարդ։ Հարկ է նշել, որ տեղի ունեցող բոլոր իրադարձությունները խոսում են այն մասին, որ աշխարհի վերջին կայսրություններից մեկի փլուզումը հասել է եզրափակիչ փուլին։ Կայսրության փլուզումը հասել է այնպիսի մակարդակի, որ Ռուսաստանը ի վիճակի չէ որևէ կարգավիճակով վերահսկել իր վիճակը։ Շատ կարևոր պահ է եւ հնարավորություն Հայաստանի համար ձերբազատվելու Կրեմլյան կախվածությունից։ Փաշինյանի գնահատականները հնչել են Պուտին-Էրդողան հանդիպման նախորդին եւ անշուշտ հետևանքներ կունենան։ Այդ ֆոնին ԶԼՄ-ներում լուրեր են տարածվում Հայաստանում ինչ-որ Կրեմլամետ հեղափոխության նախապատրաստման մասին։ Բացի այդ, որոշ շրջանակների կողմից տեղեկություններ են նաեւ տարածվում այն մասին, որ Հայաստան եւ Ադրբեջան են բերվել Վագների անդամներ։ Թե ինչի համար են նրանք գտնվում տարածաշրջանում, ինչ նպատակներ ունեն ու ինչ խնդիրներ պետք է կատարեն, պարզ չէ։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։Այլ թեմաներից, սեպտեմբերի 1-ին շրջակա միջավայրի նախարարության Զանգեզուր կենսոլորտային համալիր ՊՕԱԿ-ի Զանգեզուր արգելավայրում իրականացված մշտադիտարկման արդյունքում արձանագրվել են հայկական մուֆլոններ, դրանք գրանցված են նախկին ԽՍՀՄ կարմիր գրքում, տեսակն ընդգրկված է կարմիր ցուցակում և գնահատվում է որպես վտանգված, կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։
Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպմանը մտադիր է հայտարարել Ուկրաինայի հարցով միջնորդ հանդես գալու Անկարայի պատրաստակամության մասին, այս մասին հայտնում է Միլիեթը հեղում անելով իր աղբյուրներին։ Հիշեցնեմ, որ Պուտին-Էրդողան հանդիպումը ընդլայնված կազմով արդեն ավարտվել է Սոչիում։ Ուկրաինացի զինվորականները պնդում են, որ մի քանի շաբաթ տևած ականաձերծումից հետո հաջողվել է ճեղքել ռուսական զորքերի պաշտպանական առաջին գիծը Զապորոժիայի շրջանում արևմուտքում։ Դա նշանակում է, որ Ուկրաինայի զինված ուժերն ավելի են մոտենում հարավային ճակատում ամրացված խրամատների ցանցին։ Ըստ Տավրիա օպերատիվ ռազմավարական խմբավորման հրամանատար Ալեքսանդր Տարնավսկու, Ռուսաստանը իր ռեսուրսների 60%-ն ուղղել է պաշտպանության առաջին գծի կառուցմանը և միայն 20%-ը հաջորդ երկու պաշտպանական շերտերից յուրաքանչյուրին։ Ռուս զինվորականները պահպանում են իրենց դիրքերը, իսկ Ուկրաինայի զինված ուժերը տեխնիկայի ու մարդկանց մեծ կորուստներ են կրում, հայտարարել է շրջանային վարչակազմի ներկայացուցիչ Վլադիմիր Ռոգովը։ Մեկ այլ տեղեկության համաձայն, Ուկրաինայի զինուժը երկրի պաշտպանության նախարարությունից ստացել է արեստական բանականության պանոթաչու թռչող սարքեր մինչև 10 կիլոմետր հեռահարությամբ։ Պաշտպանության նախարարությունը հավելել է, որ անոթաչու թռչող սարքի համակարգն այնպես է կառուցված, որ օպտիկայի միջոցով այն ինքնուրույն ճանաչում և ֆիքսում է տեխնիկայի կոորդինատները և տեղեկատվությունն անմիջապես փոխանցում հրամանատարական կետ համապատասխան որոշում կայացնելու համար։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Կիրակի կայացած կառավարության նիստի ժամանակ խոսել է Էրիթրեայից միգրանտներին արտաքսելու անհրաժեշտության մասին, որոնք նախորդին Թել Ավիվում բախումներ էին կազմակերպել։ Associated Press-ի փոխանցմամբ Նեթանյահուն նախարարներին հանձնարարել է նաև մյուս անօրինական ներգաղթյալների արտաքսման ծրագիր պատրաստել։ Շաբաթ Թել Ավիվում բախումներ են տեղի ունեցել Էրիթրեայի իշխանությունների կողմնակիցների և հակարակորդների միջև, հաղորդվել է 160 տուժածի մասին, այդ թվում 50 ոստիկանի, 8 մարդ գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Ըստ The Times of Israel պարբերականի, միջև Կիրակի առավոտ 50 մարդ է ձերբակալվել, անկարգությունները տևել են մի քանի ժամ, ըստ լրատվամիջոցների Իսրայելում ապրում է 25-ից 30 հազար աֆրիկյան երկրներից մարդ, հիմնականում Սուդանից, Էրիթրեայից, որոնք հույս ունեն ստանալ ապաստան այդ երկրում։ Ուղիղ 25 տարի առաջ, հենց այսօրը, սեպտեմբերի 4-ին, Սթենֆորդի համալսարանի շրջանավարտներ Լարի Փեյջը և Սերգեյ Բրինը Կալիֆոռնիայի նահանգապետարանում գրանցեցին Google ընկերությունը, իսկ մի քանի օր անց Google.com domain-ը, ստեղծելով որպես որոնողական համակարգ ընկերությունն այժմ առաջարկում է ծառայությունների լայն շրջանակ, իսկ Google-ը աշխարհի ամենաշատ այցելություն ունեցող կայքն է։ Եվ եղանակային կանխատեսումների մասին, Հանրապետության տարածքում սեպտեմբերի 5-ից 8-ը կանխատեսված են առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 5-ից 7 նիշով։ Մենք նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։